քանի օր որ հաց չեկել։ 5-րդ օրն է, 4-ը։ 4-ը հաց չեկել։ Ահա։ Միայն ջուր է քան։ Միայն ջուր։ Եվ եթե ձեզ դատապարտեն, դա ձեր դատապարտել են։ Եթե ձեզ ազատազրկեն։ Անպայմանական թոթան, ես եթեմ ստորագրել, եթե ես նարոշենի կանում, մի բան թողնեմ, թե գնդակա արեմ, գիտեմ, որ իրամ գիտեմ, որ ես իմիջակի չեմ, ես իմունիտետ չունեմ, թուրը, ես մերան կանեմ եմ, ազիր դեղը խոմում, գարիս եմ ու պարակում, մտածում եմ եմ դա գաղս մտնեմ, անդան դա գաղ է, մի արդեն։ Այս հացադուլը մինչև ինչքան եք մտադիր բանանել։ Դե մինչև ես հարցը որոշում, ես ավրելու չեմ ավրել, հոգնել եմ սենց ավրելու։ Ես հանցագործ չեմ ինձ հանցագործի տեղ դատում եմ։ Ինձ որպես հանցագործ եմ դատում, ունքան հանցագործ ներկան, թե այդ բռնել դատեն, ես ինչ եմ անում։ Հիվանդը մեղա այդ վաղ դեղ եմ պահա, այդ ցվրցավ այդ մեծը, կամիսիայի ասիկա ոցավ ոտքրս թուլացել էր, պետո է իչ ալիքով, ուշ կար, ասի կարող չկանանամ կիլականները հելնեմ, այդ վաղ պետի սերսկվի, որ ուշ տար հելնի, այդենց ոտիս մեջ նա ասկուս մեջ էր սպրի չորդը, ու բորնեցին, ու նենց մարդկանց էր կանի տարի առաջ։ Ես երկու տարուց արդեն ավելի անցնում եմ։ Ունես մարդկանց հետ են ինձ կպցրել, որ ես իրենց հետ կապ չունեմ։ Իսկ գիտակցունս կորցրած ինձ թուղթ են ստորագրել տվել։ Որ ինձ տանում են դադարան, դադավորը տանում ես մեռածեմ, ես չեմ հիշում։ Գիտակցունս կորցրած ինձ խափանան միջոցը փոխում։ Այն ժամանակ քանի տարով ազատազրկեցին։ Բոլի չէին, նոթագր էին, կեպեզեից բերեցին, որ սանկցիան տան, դադավորը Մալաշա Սերբասիայի թո աստված իրեն երկար կյանք տա, կատա, մանլադը դատավորի տեսավոր ես, մերացեմ փոխոս խապնում միջոցը դաժե, պրացքն ինչին, ասեց արախիտ ու չէ իրի մանում, որ ինպտանց հիվանդա, ես մերաց մարդում ես ուղ ու բալտեմ, ու տարան ընձի հիվանդանաց, ու ես գիտակությունամ, հետո կործրե իրեք հոր արուն են տվել ընձի բան, դեն ես չեմ հիշում, հետո իրեք հոր հետո զապտել եմ, աստված ընձի հետ վաղ հիշում եմ, ասեց, նա գիտակցան մեջ կորած էր աստված ասել ծանրա քելուկ կմնաս ես քեզ աշկրի տատոնել եմ տալիս բան ու ես զարմացա աշկրիս բացի տեսա մետադոնի բժիշկ կորատում իրոք զարմացա հրաշկր կատարվան ու տեսա մետադոնի բժիշկ նա նեոկոլոգիսկի տնդերը դվեցին խամում բան ընտանց երկորոր գիտակցունց հետո տանցերի Հետո ուտան չէի կարող, ոտնս դրում էի գետին լացուս գալիս էր չէ, իրանք էի դրում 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 էի դրում